Nein, ich trete Quella Peri. Ich lach beit Gabo Priseldit, Gabo Priseldit, Christian Nebo, Musliman Nebo, Quella Gabo Priseldit. Da ich habe 20 Samschoblo, 20 Euro Neba, 20 Mita, Mamuli, Sartmu Neba, Nuchaure, Swa Sektasro, ich habe 20 Guachubo, 20 Mann, der Tmanet, da Quapirisino. Ես շեկրեմ ակոնդա դիտի խնսուկան, բագերմունից ինա պարասկրտավգեգրետ, ակ ռամուդենի մե ադամիան մա իսից կաղոցել ակ չեմի իկ մի մարդվա խալխիս դա ես էթի պոնի միս դեղ դա լայի մոտիվատությությությությությությությու Ուելա, իմի սատիսում, դա ապիքսիրոս, մի սիտքիվիլի ադիգենտան, մի մարդեվաշի դա իսենիրով ադիգենի շուլեպի արյան, այն եսուտ խարիրով, ուելա, մաշին արի խոսաճիրով, առա եխվա սաճիրով. Վիցիտրով, ռա� Հելի սուպլեպաստան էրտած սասավովրոտ, ռոտեսաց մատ հավիանտի մոտխոնլեպի կոնդակ, դա իմ դենատ ապսուրդի դա, իմ դենատ աղաց Հառույցի ալոգիկ ուրովաշի իխո գադասուլի ես մոտխոն է վիրով զուստատ գյավանդելի դղես դա դանարչենի իս շեպչենի շեկրեպած աման գանապիրով արով չեն ակ առավին արդավտովդիտ մզգավստ գոմարեովիտ այ Սաղղստա առավիս արունակոնով դա իմիսի ամբիցիա դա հետքարոս, իտկված է այսախլի սախլա դարջես դա գիտես ադգած պարտի գամոգի խավիտ, նու ես ես էգի ովլատ ապսուրդի իխով, ամիտում, չու եմ կլավ, չյանի մոտխոնա, Դա ես արիս խովելնի զեզգարեշի ավուցիլեպելի, ասաց չեն արձեր, չեն տխիվաշի արդավտմովտ, որով ավուցիլատ մնա շեիս խիտոս ես մերիամ, մողթ ես մերիս մի ենչ եսկտով, մերը կանկարկոս մերիաս ռոգորս թավատ գավուխարդեպա իմ հետ գացրու էպա, իմ իսիրով, ռոտեսա ծախենցի պոստան, թելի ռիգի ռանուտ էպիշ, ռոտեսա չետ գա, ամիշ եմ դուք եմ, սա երտոտ ուեր մի իղ ես, վերանայերի, կատացխոտել է բայմտորում, ռադիկալուր նաբի ջեպ զեմի դիոդին տքվարով ես եգի մետ գավանդելի դղիդան վեմորջիլ էբի մուսլիմ տա սամարդելոս դա վար մատի դակում դեպար էվիս, կոյեշ կաչնդա իմիսի իմ է դիրում մատ ավգ դուք ես ասավովրով խելի սուպլեպաստան, ռոմ ես ավովրոն թավադուտա դա ուկ է խելի սուպլեմամ ուտրասից ռած արի սաճիրով իմի սատվիսրով ակ մողտես շիտոբիանի տանաց խորեպա։ Շեկրեպ ազեի ոյսրով շիտոբիանատ ունդա դարեղ իրդես պրոցեսի ռոմելից կամոց է ուլի, ո Հոգործ մամա Նիկոլոս Մաբձանա, Հոգործ մրևուլի դանց արոմադգեն լեմ Մաբձանես, ռոմլևից այն մարդմայդ է լուրս ոպլեմի դանի ունեն։ Մոսուլի դուք է նախետրով մարդմայդ է լուրի մխարը, ծդիլոպս հոյլուար դապիր Հումցա արիս գաժղերդա ասերտկատիս մոտխոնևի ռոմելից ունդա գայիտուալիստինուս, ռոգործ մուսլիմուրմա մխարեմ ասև է ադգիլովրիվի խելի սուպլևիս տովում, խելի սուպլևիս արում ադգեն լեմմա։ Իղո իսրում մի վեցիտ ես էրպկատ երդույանի պերիոդի իմի սատիսրում մողտես մի վիտնի խելի սուպլեպաստան, դա հած խելի սուպլեպա ուկ է շետավազա, դա ատկոամիակ խելի սուպլեպաս, իմ թե մեպտան դակավշիրովի տուկ է իմ ուշավով, դա մի վիտնի ենտա կաղակետոն, իսկ ասակետելի է, չու
მეჩეთის არანაირი საჭიროება, იმიტომ რომ ყველგან აქვთ მეჩეთები. ჩვენ კიდე მივდივართ დათმობაზე და სადაც მათ ხელისუფლება განუსაზღვრავს, რომ მოხდეს შესყიდვა ამ ტერიტორიის, მე აშენება თუ რა ფორმაც იქნება, ჩვენ ამ სიტუაციას ჩვენი მხრიდან აუცილებლად, ესე ვთქვა, დაუდგებით გვერდში. მაგრამ იმის ფონზე, რომ მათ აუცილებლად ეს სახლი, რომელიც ესე თვითნებურად რამოდენიმე ადამიანის გადაწყვეტილებით მოხდა, რომ გამხდარი იყო დაპირისპირების საბაბი, უნდა მოხდეს ამ სახლის შესყიდვა მერიის მიერ და მე უკვე ვფიქრობ, რომ უსახკაროებზე გადაცემა იქნებოდა კარგი. ყველამ კარგად ვიცით, რისთვისაც ვარ შეკრებილები, არა ვართ ომისთვის, არა ვართ რაღაც დაპირისპირების გულისთვის შეკრებილები. ჩვენო ვარ მშვიდობისთვის და მშვიდობას მოუწოდებთ სულ ყველას. ერთადერთი ყველაზე მეტად საწყენი რაც არის, ის არის, რომ მათ წარმოდგენა აქვთ ასეთი, რომ ვითომ და მარტო მამაოები მამაოებს აქვთ მათ მიმართ პრეტენზიები. არ არის ეს არანაირი ასეთი რეალობა. რეალობა ის არის, რომ ხალხი ვდგავართ ერთმანეთის გვერდით და ჩვენს გვერდით განან მამები, რომლებსაც დიდი მადლობა უნდა უთხრათ ყველაფრისთვის, რომ აი ესეთი გვერდში დგომა გამოგვიხატეს ჩვენ. ჩვენ ჩვენი აზრი გვაქვს და ჩვენ ჩვენი გამოთქმის უფლება გვაქვს, რომ თქვათ ის რაც არის მართალი. აი იმაზე ვარ მოსული, რომ არა საჭირო ადგილში მაგ მეჩეთის გაკეთება. აი ესაა ჩვენი აზრი.